Իմ խոսքս վերաբերում է երկրպագությանը, կուզեմ մի կարճ մի միտք ասեմ եւ շարունակենք։ Երբ որ Հիսուսը հանդիպեց Սամարացի կնոջը, Սամարացի կինը կարծես թե երկրպագությունը համարում էր, որ սարերի վրա է միգուցե, որտեղ ասում էր կգա ժամանակ, որ Աստուն կերկրպագեն այս ինչ տեղերում։ Բայց Հիսուսը նրան ուրիշ պատասխան տվեց։ Ասեց երկրպագությունը ներսի բան է, այլ ոչ թե դրսի բան։ Երկրպագությունը ինչ որ բարձր տեղերում չի։ Երկրպագությունը իմ եւ քո այն ամենախորը տեղում է, որն է մեր սիրտը, որն է մեր ներսի կյանքը, որն է մեր ներսը։ Փառք Տիրոջը եկեղեցու համար, ժողովրդի համար, որովհետև մենք ամեն բան անում ենք, որ Աստծուն երկրպագենք, որովհետև գիտենք դա Աստծուն հաճելի է։ Բայց կուզենամ մի օրինակ եւ մի պատմություն Աստվածաշնչից ուղակի ասել եւ դրա վրա եւ շարունակենք։ Հիշում եք մի պատմություն, երբ որ Հիսուսը ճանապարհ էր գնում եւ մի պատանի մոտեցավ նրան։ Եվ ինչ ասեց, ասեց բարի վարդապետ, ինչ գործ գործեմ, որ հավիտենական կյանքը ունենամ։ Եվ Հիսուսը ուրիշ պատասխան տվեց, ասեց, գիտես պատվիրանները, ասեց, իհարկե գիտեմ, նույնիսկ մանկուց ի վեր պահել եմ այս պատվիրանները, Հիսուս։ Եվ ասում է, Հիսուսը նրան սիրեց եւ ասեց, որդիա քեզ մի բան պակաս է, ունեցված կծախի եւ կունենաս հավիտենական կյանք եւ հետեւիր ինձ։ Ես ուզում եմ այս բառը ուղղակի փոխարինենք երկրպագության բառի հետ։ Ասենք թե սենց, մոտավորապես պատկերացնենք, եւ պատանին եկավ եւ ասեց, վարդապետ, ուզում եմ քեզ երկրպագեմ, բայց չեմ կարողանում, որովհետև իմ հայրերս, որովհետև իմ նախնիներս, որովհետև իմ ուսուցիչներս ինձ ուրիշ բան են սովորեցրել։ Սովորեցրել են, որ եթե դու պատվիրանները պահես, քո մոտ հոգևոր կյանքը կարծում եմ թե կլինի կատարյալ։ Բայց սիրելի Աստծո ժողովուրդ, հենց Հիսուսը դրա համար էր եկել, որ մեր աղավաղված, մեզ ինչ որ փոխանցել են, աղավաղված աստվածապաշտությունը ուղղեր։ Այսինքն պատանին համոզված էր, որ եթե ինքը պատվիրանները պահում է, նշանակում է, որ ինքը ամեն բանում հաջողել է, եւ հոգեոր կյանքը իր համար կարծես թե արդեն հաջողել է։ Բայց սիրելի Աստծո ժողովուրդ, այո, մեզ էլ մի բան պակաս է, կարծում եմ, այն, որը որ շատ կարևոր է, մենք ստեղ երկրպագում ենք Աստծուն, կարծես թե ամեն բան անում ենք, որ երկրպագենք Աստծուն, բայց մեր դրսի կյանքը արդյոք դրա մասին խոսում է, արդյոք մեզ տեսնողը կասի, որ դու քո առօրյայում Աստծուն երկրպագում ես, քո առօրյա կյանքի մեջ երկրպագություն կա, որովհետև եթե մենք մեր առօրյա կյանքի մեջ, մեր ապրած օրերի մեջ Աստծուն չերկրպագենք, այստեղ շատ քիչ կլինի մեր երկրպագությունը։ Սա լավագույն տեղն է, որ մենք կարող ենք դրսևորել մեզ որպես երկրպագողներ, բայց ճշմարիտ երկրպագությունը դրսում է իմ ու քո կյանքի մեջ, որովհետև Հիսուսը դրա համար ասեց, ինձ ասեց, քեզ ասեց, պատանին ասեց, ասեց պակաս բան կա, եթե դու ստեղ երկրպագում ես, շատ լավ ես անում։ Հիսուսը պատանին չանարգեց, սիրեց նրա համար, որ ինքը ամեն կյանքի օրերի մեջ պահել էր պատվիրանները, նրան չանարգեց, չասեց դա սխալ է, դա ճիշտ չի։ Հիսուսն ասեց, այո, ապրես, բայց պակաս բան կա քո կյանքում, պակասը հենց սա է, որ քո դրսի կյանքում պետք է երկրպագությունը խոսա քո մասին։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, սիրելի Աստծո ժողովուրդ, կարծես թե մենք պատանի պես ամեն բան գիտենք, ամեն բան գիտենք, եւ երկրպագությունը նա չէ, թե մենք ինչքան բան գիտենք երկրպագության մասին, ինչպես պատանին, երկրպագությունը սրտի դիրքորոշում է, սիրելի Աստծո ժողովուրդ, սրտի դիրքորոշում է, որը չունեցավ պատանին, ինքը մնաց իր կարծիքին ու այդպես էլ հեռացավ, իրան սովորացրել էին այնպես, այնքան էր ոսկորացել իր մոտ այդ ուսմունքը, չգիտեմ այդ վստահությունը, որ սա է իմ հոգևոր կյանքը, ես ոնց հասկանում եմ, այդպես է։ Եթե թույլ տաք, ես իմ բառերով այսպես կնկարագրեմ,
Պատանին ուզում էր Աստծուն աստվածապաշտություն սովորեցնել, բայց չհաջողվեց։ Քիչ է, ինչ որ դու անում ես։ Քիչ է այն, ինչ որ ես անում եմ։ Այն երկրպագությունը։ Եթե դու բավարարված ես, բան չունեմ ասելու, բայց համոզված եմ, որ էլի տեղ ունես։ Երկրպագության որն է ճշմարիտ երկրպագությունը, որը խոսում է մեր կյանքի մասին, որը խոսում է մեր կյանքի մեջ, որը դրսում է։ Եվ կուզենամ վերջացնեմ ոչինչ մի խնայի երկրպագության համար։ Պատանին խնայեց, սիրելի Աստծո ժողովուրդ։ Ինձ էլ քեզ էլ այսօր ցավոք սրտի եմ ասում, այնքան բաներ կա դրսում, որ մեր ներսում, մեր երկրպագության տեղը կարծես գրավել է, կարծես լեցվել է մեր երկրպագության տեղը, ուղղակի մնացել է ստեղ։ Այս երկու ժամն է գալիս և երկրպագում գնում ենք, բայց դրսում երկրպագությունը մեր արդյոք Աստծուն հաճելի է, արդյոք Հիսուսին հանդիպեմ կասի ապրես, որովհետև կատարելությունը հոգևոր կյանքի, կներեք, կատարյալը պահում հոգևոր կյանքը երկրպագությունը։ Ոչինչ մի խնայի, ոչ մի բան մի խնայի, երբ որ Հիսուսը մատը դնի այնտեղ, որտեղ որ քեզ խանգարող բան կա, որ դու լինես ճշմարիտ երկրպագու։ Երբ որ դուրս կգանք և մինչև դուրս գալնել մենք գիտենք, սա ինչն է մեզ խանգարում, ինչն է մեր երկրպագության տեղը վերցրել ու մենք կարծես թե բավական չի, որ մենք համարվենք երկրպագողներ։ Չխնայես ոչինչ։ Եկեք կանգնենք, եկեք հաղորդենք, շնորհակալություն հայտնենք Աստծուն։ Այո, ոչինչ չխնայես։ Երբ որ կհանդիպես տիրոջը, ինչի վրա որ կդնի շեշտը, ինչի վրա որ կդնի մատը, ինչպես պատանեի հարստության վրա դրեց, կասես, այո Տեր, ես փոխում եմ իմ կարծիքս, իմ սիրտը ուզում եմ փոխվի այնքան, ինչքանով որ կնմանվի ճիշտ երկրպագողի։ Մենք երկու ընտրություն ունենք, ասեմ եւ աղոթենք ժողովուրդ, երկու լուրջ ընտրություն ունենք մեր առջև։ Մեկը, կամ պետք է հեռանանք այստեղից տրտմած, ինչպես երիտասարդը հեռացավ, կամ պետք է լինենք ճշմարիտ երկրպագողներ, բայց ես քեզ խորհուրդ կտամ, բայց ես քեզ կքաջալերեմ, որ դու լինես ճշմարիտ երկրպագող դրսում և քո ամբողջ կյանքում։ Շնորհակալ ենք քեզանից Տեր։